Լավ հարցեր, ես հետեւում եմ ձեզ շնորհավորել։ 50 տարին, 50 տարի է նվիրված ծառայություն մեր հարակելական եկեղեցուն, իհարկե եկեղեցու ճանապարհով նաև մեր հայրենիքին, և հայրենիքի ճանապարհով նաև մեր ողջ հայ ժողովրդին։ Իմ ջերմ բարեմաղթանքները առողջության երկար տարիների ծառայության, չգիտեմ նորից 50 տարի է, թե 100 տարի, կարևորը առողջությունն է, ձեր նվիրվածությունը, եւ այն հսկայական եռանդը, որ դուք ունեք, իհարկե։ Այն եռանդը, որ ունեք ոչ միայն ֆիզիկապես, այլև ձեր ողջ հոգով եւ ձեր հավատքով հայրենիքին ծառայելու, կարծում եմ 50 տարի հետո Հայաստանի Հանրապետության անկախության 27 տարիներից հետո դեռևս շատ անելիք ունեք։ Եվ երբ հայ ժողովուրդը եւ Արցախը եւ Հայաստանը պետք ունեն ձեր ակտիվ գործնեության, ոչ միայն Անտիլիասում, ոչ միայն առաքելական եկեղեցու տարբեր ոչախներում, այլ նաև ինչու ոչ հայկական հարցերի, դիվանի գիտական և քաղաքական լուծումների շրջանակում, այնպես որ ընդունեք իմ ջերմ բարեմաղթանքները և շնորհավորանք ձեզ, Վարդան։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Երբ խոսենք 50 տարիներու ծառայության մասին, հայ եկեղեցու ծառայության լծված ոյևէ մեկ հոգևորականի համար ծառայությունը համապարփակ է, այսինքն մեր ժողովուրդը կա, մեր հայրենիքը կա, մեր պահանջադիրությունը կա, այլ խոսքով մեր ազգը իր ամբողջությանը մեջ։ Այսպես եղած է մեր եկեղեցին, ազգային եկեղեցի, ժողովրդին եկեղեցի, մենք այս գիտակցությամբ և հանցնարությամբ կազմավորված ենք, և իմ 50 տարիներու ծառայության մեջ իրավես, որ հայրենիքը, մեր հոգևոր ազգային մշակութային արժեքները, հայթադը միշտ եղած է առանցքային, և պիտի ճանամ նույն ոգիով, վերանորոգ տեսլականով շարունակել իմ ծառայությունս, միշտ ունենալով մեր հայրենիքը, Արցախը, հայտատը, մեր ազգին քերակույն արժեքները իմ ծառայությանս օրագարկին վրա։ Այս առիթով ես կուզեմ անգամիևս քնահատել ձեր ծառայությունը հայրենիքին, ինչպես հոգևորագային համար գսեմ, մեր ծառայությունը կոչում է, և որ հայրենիքին, ազգին, եկեղեցին կծառայենք, սովորական ծառայություն չէ, կոչում է։ Եվ ես նաև Հայաստանին, նախագահը, վարչապետը և ընդհանրապես Հայաստանին, հայրենիքին ծառայողները կնկատեմ որոշ իմաստով առաքյաններ, կոչումի գիտակցություն ունեցող։ Եվ այսօր մենք մեր հայրենիքը պիտի հզորացնենք, որովհետև Հայաստանը մեր ժողովրդի և յուրաքանչյուր հայուն, յուրաքանչյուր հոգևորականին ծառայության մեջ առաջնային դեր պետք է գրավե։ Հետևաբար կվստահեցնեմ ձեզի, պարոն նախագահ, որ նույն հանցնարությամբ առավել թափով պիտի շարունակեմ իմ ծառայությունս մեծ դարընկելի գյուղատնտեսության ճամփով Հայաստանին և ընդհանրապես մեր ժողովրդին։ Վստահ եմ, վերապարտել, որ ինչպես 50 տարի առաջ, երբ որ ուխտեցիք ծառայել ժողովրդին և Աստծուն, այնպես էլ այսօր և ապագա տարիներին նույն եռանդով, ոգով և երիտասարդական ավյունով ծառայելու եք ձեր Աստծուն, մեր Աստծուն, այսինքն մեր հայ ժողովրդի Աստծուն, հայրենիքին, լինի դա Հայաստանի Հանրապետությունում, թե Արցախում, և մեր ողջ ժողովրդին։ Որևէ կասկած չունեմ այդտեղ վեհապարտել, իմանալու ձեզ, ձեր եռանդը, ձեր մտքի խորությունը և նվիրվածությունը հայրենիքին, նաև իհարկե նաև ձեր տարիների դիվանագիտական և քաղաքական փորձը, որտեղ ձեզ վաղուց եմ ճանաչում, երկար տարիներ։ Եվ իհարկե ձեզ հետ լիովին համաձայն եմ, որ եթե մենք ունենք մեր ազգային ինքնության, պետականության և ուղղակի ընդհանրապես ազգային ինքնության մի քանի կարևորագույն սյուներ, առաջինը մեր հայ առաքելական եկեղեցին է, որը 700 տարուց ավել փոխարինել է մեր պետականությունը, պահպանել է մեր ազգային ինքնությունը, հավաքել է մեր ժողովրդին իր շուրջը,
այդ ժողովրդին օգնել է, որպեսզի չմոռանան իրենց լեզուն, իրենց մշակույթը եւ ապրեն հույսով, եւ այդ հույսը ի վերջո դարձնեն առաքելություն, առաքելություն սեփական անկախ պետությունը, պետականություն ունենալու։ Հետևաբար, ինչպես դուք նշեցիք, վեհապարտեր եւ պետական ծառայության մեջ ներգրաված անհատները եւ եկեղեցու ծառաները բոլորս առաքյալներ են, այսինքն մարդիկ, որոնք ունեն առաքելություն, եւ այդ առաքելությունը մեր ազգային առաքելություն է, միսիան է ազգային, որը ի վերջո ունի տարբեր ճյուղեր, ճյուղերից մեկին մենք հասել ենք, այդ պատմական Հայաստանի փոքր մասում ստեղծել ենք պետականություն, եւ ընդ որում ոչ թե մեկ, այլ երկուսը, սակայն առաքելությունը դրանով դեռևս չի ավարտվել, վեհապարտեր եւ առաքելությունները մեծ են, եւ հետեւաբար շատ էական է, որ ոչ միայն մեր բոլոր հայրենակիցները հարգանքով լցվեն իրենց սեփական պետության, երկու պետությունների, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի հանդեպ հպարտությամբ լցվեն իրենց էության, ազգային էության նկատմամբ, գնահատեն այն առաքելությունը, որ պետությունը եւ մեր ժողովուրդը ունի, եւ մանավանդ գնահատեն հայ առաքելական եկեղեցու դերը, որ ինչպես ասացի, մեր առանցքային սյունն է, եւ այդ սյունը պետք է անկախ լինի եւ շարունակի ծառայել մեր բոլոր ազգային ծրագրերին եւ նպատակներին։ Այնպես որ կրկին ընդունեք իմ շնորհավորանքը վեհապարտեր։ Շնորհակալություն, պարոն նախագահ, ուրախ եմ, որ դուք եւս շեշտեցիք եկեղեցի հայրենիք պետություն գործակցությունը, որովհետև պատմության ընթացքին այսպես եղած է. Երբ մենք պայմաններով փերումով գործում ցուցած ենք, մենք քաղաքական իշխանությունը, հայրենիքը, եկեղեցին դարձած է մեր հոգևոր հայրենիքը, եւ եկեղեցի պետությունը, հարաբերությունը, գործակցությունը եղած է ամբողջական եւ սերտ։ Բնականաբար յուրաքանչյուրը տարբեր թերագադարություն ունի, տարբեր շեշտավորում ունի, բայց վերջիվերջո դերմը կմիանան, եւ այդ միացման գետը մեր ժողովուրդն է, մեր հայրենիքն է։ Հետևաբար ես կհավատամ, որ թե Հայաստանի մեջ, եւ թե Հայաստանյան դուրս, սպյուրքի մեջ, պետության հետ, հայրենիքին հետ եկեղեցու գործակցությունը պետք է լա ամբողջական եւ անվերաբախ։ Վերջին հաշվով հայրենիքը մեր բոլորին կպատկանի, եւ մենք հայրենիքի հզորացման նկատմամբ պարտավորություն ունենք, պատասխանատվություն ունենք։ Հետևաբար անգամ ևս ուզեմ հայտնել ցեզի, որ Մեծիդան ընկիլի գյուղատնտեսությունը միշտ այս գիտակցությամբ, նվիրումով հայրենիքը, հայրենիքին հզորացումը ամեն բանը վեր նկատելով, մենք պիտի աշխատենք, պիտի ծրագրենք և պիտի մասնակցենք, ոչ միայն մարդասիրական մոտեցումով, այլ մասնակցելով այն բոլոր ծրագիրներուն, աշխատանքներուն, որոնց նպատակը մեկ է՝ հայրենիքին հզորացումը։ Շնորհակալ եմ կրկին վեհապարտեր, շնորհակալ եմ ձեր նվիրման և ձեր ապրած կյանքի համար, այն կյանքը, որ դուք ընտրել եք 50 տարի առաջ, որի նվիրված եք եղել, և իհարկե անկախության 27 տարիներից հետո, երրորդ հանրապետության իհարկե, և առաջին հանրապետության 100-ամյա տարելից այս տարի նշելով, չես կարող չմտածել մեր իրական ազգային արժեքների մասին, և այդ ազգային արժեքները իհարկե պետք է ձևավորեն նաև մեր ազգային ինքնությունը, որքան էլ տարօրինակ լինի 100 տարվա առաջին հանրապետությունից հետո և 27 տարվա երրորդ հանրապետությունից հետո նորից վերադառնում ենք հիմնակարերին, որն է հայկական ինքնությունը, և որոնք են այն բաղադրիչները, որոնք կազմում են այդ ինքնությունը, և այդ ինքնության մեջ կարևորագույն տեղ ունի և դեր ունի իհարկե հայ առաքելական եկեղեցին։ Այնպես որ ձեզ լավագույն բարեմաղթանք։ Շնորհակալություն, շնորհակալություն, բարոյական։